Միացյալ Նահանգների նախագահի հետ կապված փորձագետներ կային, որ երեք կարծիք հայտնեցին, հաշվի առնելով այն, ինչ խոսում էր պարոն Թրամփը նախընտրական արշավի ժամանակ, նա կարող է, ասացին, իր հետաքրքրությունը կորցնել հեռավոր ավելի տարածաշրջաններով և կանխատեսում էին, որ գուցե նահանգները Ղարաբաղի հարցում, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում այլևս այսպիսի ուշադրություն մեծ չցուցաբերի։ Ինչ է կարծում, հնարավոր է մեր ռեգիոնում փոխվի նահանգների արդյունքում։ Այնպես որ ավելի ճիշտ ու ուղղ տեսնենք, համենայն դեպս որ գործում ենք մի կայուն համակարգի վրա, իր կայուն փորձագիտական դաշտով, իր կայուն նախապես առկա ծրագրերով, մոտեցումներով և այն արտաքին քաղաքական ուսումնասիրողներով, թե գրի արդեն նոր Սպիտակ տան ղեկավարությունը, իհարկե մենք կտեսնենք։ Ու համենայն դեպս ես չեմ կարծում, որ նուշ մտահոգվելու տեղ կա, բայց աշխատելու տեղ միշտ էլ կա։ Պարոն Քոչարյան, օրինակ տարին առաջ լրագրողի հարցին Ղարաբաղյան խնդրի հետ կապված Թրամփը հայտարարել, թե ինքը տեղյակ չի Ղարաբաղյան խնդրի մասին։ Սա արդեն մտահոգիչ չի, որ ինքը… Ինչ ինչ ես դրա համար էլ ասեցի, որ շատ կարևոր համակարգ է իր այսպես ասած ինստիտուցիոնալ հաշվետվության, փորձագետներով, կառույցներով, այնպես որ դա խնդիր չի, պարտադիր չի, որ աշխարհի ամեն մի մասում տեղի ունեցած իրադարձությունների մասին տեխնասում ունենան լիակատար պատկերացում, բայց բնական է, որ երբ որ այդ կարծեն։ Պարոն Քոչարյան, այս օրերին Ադրբեջանում շատ լայնածավալ զորավարժություններ են անցկացնելու, դրա հետ կապված մեր Հայաստանից արձագանքը ինչպիսին է, սա ձեզ համար մտահոգություն է, որ կարող է պատերազմական գործողությունների կամ դրա փորձի նշան կարելի է համարել։ Այդ արձագանքը արդեն եղել է մասնավորապես Ռուսաստանի կողմից, խնդիրը կայանալու, որ Վենայից հետո նմանատիպ նմանատիպ զորավարժությունների անցկացման համար 40 առաջ, որ առաջ պետք է դիմեն, որը չեն անում, որը պետքին խոսում է նրա մասին, որ Բաքուն շարունակում է ստեղության տորպեդարել Վենայի և Սանկտ Պետերբուրգի համաձայնությունների կյանքի կոչելը։ Այս ակտիվ ուղղից ջանարվում է, որ իրավիճակը սահմանին էլ ավելի կարող է ստրվել, համացանցում է տարբեր տեղերում նման ինֆորմացիա է տարածվում։ Դե ինչ, մենք պետք է միշտ պատրաստվենք ցանկացած քայլի հակառակորդի կողմից։ Դա արդեն բոլորիս համար աքսիոմ է, առավել ևս ապրիլյան դեպքերից հետո։ Պարոն Քոչարյան, իսկ սա պատերազմի կամ այսպիսի վտանգի նշան կարելի է համարել, այսքան մեծ զինվորական փորձը։ Դա ընդհանրապես, այսպես ասած, ուժի ցուցադրում է։ Մյուս կողմից նաև կարծում եմ Ադրբեջանը խնդիր ունի, որովհետև այն ինչ որ հրամցվում էր իր հասարակությանը և այն պատկերացումը, որ ուներ ղեկավարությունը, ապրիլյան պատերազմի ճիշտովից մեկը ամենևին այդպես չի։ Կարծում եմ նաև այդ հանգամանքը նշանակություն ունեցել այդ զորավարժությունները կազմակերպելու համար։ Շնորհակալություն։